Շնորհակալեմ, հարցեր, ես ինչքան հասկացա, ջրի հետ կապված հարց պիտի քննա։ Ո՞վ կձևակերպի։ Խնդրում եմ, միաձ ձևակերպեք պրոբլեմը ինչու՞ն է։ Պրոբլեմը նրանում է, որ ջուր չեն տալիս մեզ, ջրագիծը քաշվել է, Սիզնե գյուղի բնակիչ եմ, գրել եմ իհարկե թղթում, ջուր չունենք, 27 տարիներ է այդ գյուղը ջուր չունի, Թուրքի փորած հորերից մենք ջուր օգտվում ենք, հիմա չկա, չորացել է, աբսոլյուտնի, խնդրում եմ գաք մեր գյուղը, մեկ դույլ ջուրը 20 րոպեում լցվում է, 35 բնակչությունը, դեղյակ են բոլոր անձնակազմը, 3-4 տարի է արդեն, մենք ամեն օր մարզպետարանի դուրն ենք ծեցում, քաղաքապետարանի, բայց… Չէ, մի հատ ավել լավա պարող առանան, դուք պրոբլեմ ներկացրեք, ինչի՞ ցա, որ տեղակը։ Ջրագիծը կառուցվել է մոտ 2 տարի առաջ, հիմա կա։ Նոր ջրագիծ։ Այո, հրատապ է դիցմայրի, Սիզնակը դիցմայրն է, չէ՞։ Սիզնակը։ Հա, Սիզնակ դիցմայրի։ Ջրագիծը կա, հրատապ խնդիրը ունես, որը պատկանում է համայնքին, հիմա դեմ են դիմել ենք հարցի լուծման համար, դիմել ասում, որ մենք կարող ենք ջուր տրամադրենք, եթե տեղադրվի խոշոր ջրաչափ և մնացածը համայնքի խնդիրներն են։ Հիմա երկրորդ տարբերակն է, որ իրենք կան բաժանորդագրեն բոլորին, փոքր ջրաչափեր տեղադրեն, մեր առաջարկն է, դա ինչ են համաձայնում։ Ուրեմն չի համաձայնվել այս տարբերակը, մենք պետք է անպայման աներողություն խնդրում, մենք պետք է անպայման փոխանցենք ջրային կոմիտեին ջրագիծը, ջրային կոմիտեին իր հերթին փոխանցի ջրագիծը։ Ես միամիս առաջ եմ մնացել այդ խնդրի մասին։ Դե միամիս առաջ, դրանից առաջ։ Շատ լավ, փաստորեն մի քիչ այս տարօրինակ իրավիճակ ունենք, փաստորեն ջրագիծ ունենք։ Հա, ջրագիծը ջուր էլ կա։ Այո, այո։ Հիմա ջուրը տեղ հասցնելու պրոբլեմա։ Այո, այո։ Երեխաներ ունենք, ես ջրային կոմիտեին պետք է ասեմ, բան 167 Չէ, դե այդ ըստ ամենայնի պետք է կառավարման նվի Վիոլա ջրի։ Այո։ Հիմա մենք իհարկե Վիոլա ջրի հետ էլ կքննարկենք այս հարցը։ Ընդհանուր առմամբ ասեմ ձեզ, մենք այս շրջանում պետք է շատ հարաբերություններ կա, որ ճշտենք։ Նաև Վիոլա ջրի հետ մեր հարաբերությունները հետագա աշխատանքային պիտի ճշտենք, և մեր ճշտման նպատակն է նա, շատ տարբեր տարաբնույթ մեկնաբանություններ են տրվում, բայց ես շատ հստակ ուզում եմ ասել, որ Վիոլա ջրի հետ մեր հարաբերությունների նպատակակետը այն է, որ իսկապես բոլոր փոխադարձ պարտավորությունները ճշգրտենք, որպեսզի առավել արդյունավետ կարողանանք իրականացնել համատեղ մեր ջրային համակարգը, հասկանանք ինչ պիտի անի կառավարությունը, որ չի անում, ինչ պիտի անի Վիոլա ջուրը, որ չի անում, իրար հետ պայմանավորվենք, ամեն մեկս մեր չարածը ո՞նց են լրացնում, որպեսզի գնանք առաջ։ Իսկ ընդհանուր առմամբ սովորաբար ինչի զարմացա, որովհետև սովորաբար գյուղերում լինում է ջրագծի պրոբլեմ։ Այսինքն, փաստորեն դուք նոր ջրագիծ ունեք, բայց ջուր չունեք։ Հետևաբար մենք խնդիրը արձանագրում ենք և կզբաղվենք։ Շնորհակալ եմ։